Դեկտեմբերի 21-ից Կապանի Ալեքսանդր Շիրվանզադեի անվան Պետական դրամատիկական թատրոնում մեկնարկել է Մոխրոտը Ամանորյան ներկայացման ցուցադրությունը։ Այն Կապանի թատրոնի նվերն է կապանցի երեխաներին եւ բոլոր նրանց, ովքեր կցանկանան դիտել ներկայացումը։ 21-ից ենք սկսել, ներկայացման փորձերը մի փոքր հետաձգվեց ավելի գերեզկացնելու պարեր, ավելի մաքրելու համար, եւ 21-ից արդեն սկսել ենք ներկայացումները։ Օրը 2-ի անց ներկայացումներ են խաղում, տոմսեր արդեն գրեթե չկան, սպառվել են, 8 ներկայացում գնել է World Vision Armenia Սյունիքի մարզային ծրագիրը, իրենք իրենց գումարներով երեխաների նվերներ են անում, ներկայացումը նվիրում են երեխաներին, շատ հաճելի ծրագիր են անում եւ ներկայացումները գնել են իրենք։ 8 ներկայացում, մի քանի սեանսներ արդեն տոմսերել են վաճառվել, համարյա թե տոմսեր չեն մնացել եւ լեփլեսուն դալիճով խաղում ենք ներկայացումը։ Ներկայացումը ցուցադրվում է օրական 2 անգամ, 3 երկրորդ ցուցադրությունը բարեգործական էր։ Այս ներկայացումը ժամը 16:00-ի երկրորդ սեանսն է, որտեղ ներկայ լինելու մենք հրավիրել ենք հրավիրատոմսերով երկրապական օրականների միության անդամների, երկրապաների, թորնիկներին, զորամասի սպաների երեխաներին, անապահով խավից երեխաներ, որպեսզի նրանք էլ մաս կազմեն այս գեղեցիկ հեքիաթի, այս տոնի։ Մենք մեր պարտքը, մեր պարտականությունը դեպի հայոց բանակը, դեպի հայրենիքը պաշտպանող երկրապան եւ դեպի այն երեխաներ, ովքեր այդ ֆինանսական հնարավորությունը չունեն մասնակիցը դառնալու, անպայման կատարում ենք եւ կատարելու ենք։ Փոքրիկ հանդիսատեսի արձագանքը տեսնելով պարզ է դառնում, որ ճիշտ ստեղծագործություն է ընտրվել։ Կապանցի երեխաները սիրեցին ներկայացումը, այն ուղեկցվում է հագեցած դահլիճներով եւ բուրըն ծափահարությամբ։ Արձագանքներից երեխաների թե ներկայացման ընթացքում ռեպլիկների տեսքով դեպի ուղված դերասանները, թե ներկայացումից հետո ծնողների հիացական խոսքերով մեր սիրտը տեղ ընկավ եւ համոզվեցինք, որ այո, ճիշտ էր Մոխրոտի ընտրությունը, որ այո, ճիշտ էր դերաբաշխումը, որ այո, ճիշտ էին զգեստները, ճիշտ էր բեմանկարչությունը, որ մարդիկ իրոք հավանել են ներկայացումը, եւ սա շատ կարեւոր բան է, որովհետեւ ներկայացում անում ենք ի վերջո հանդիսատեսի համար, ի վերջո մատուցում ենք հանդիսատեսին, հանդիսատեսն էլ պետք է գող լինի։ Իսկ ես նշեմ նաև իմ փորձից ելնելով, որ կապանցի հանդիսատեսը չափազանց խստապահանջ հանդիսատես է, իսկ համայն աշխարհի թատերական գործիչները գիտեն, որ երեխային բավարարելը, երեխայի գեղագիտական ճաշակը բավարարելը, դա մի այլ կարգի դժվար բան է, որովհետև մեծին կարող ես ինչ-որ բանով խաբել, երեխային երբեք։ Երեխային չես կարող, երեխան ավելի մանրակրկիտ է նայում, ավելի շատ է դետալներին ուշադրություն դարձնում, եւ երեխային բավարարելը, երեխային համոզելը, դա շատ բարդ բան է։ Եթե մեր կոլեկտիվը, ստեղծագործական անձնակազմը, նկարիչը, թատրոնի կարողացան համոզել երեխաներին, որ սա պալատ է, որ ամեն ինչը հեքիաթ է, ուրեմն, այո, մի բան ստացվել է։ Իսկապես ներկայացում խաղալ մանուկների համար շատ բարդ է, որովհետև մանուկները ավելի անմեղ, ավելի մաքուր ճինչ էակներ են ու ամեն մի թերություն նրանք ավելի շուտ են նկատում, քան մեծահասակները։ Բնականաբար ինքնիս ներկայացում խաղալը ավելի է մի փոքր բարդանում, դրա համար անում ենք ամեն ինչ, ամեն հնարավորը փորձում ենք դարձնել ավելի հեքիաթային, որպեսզի կարողանանք գրավել մեր փոքրիկ հանդիսատեսին։ Խաղում եմ արքայազնի դերում, փորձում եմ անել ամեն ինչ, որպեսզի երեխաներին տալ միայն ու միայն գեղեցիկը, բարին, ճիշտը ու ամենակարևորը՝ ուժեղ ու նպատակասլացությունը։ Շնորհավորում եմ բոլոր կապանցիներին, բոլոր համայն հայությանը, թե Հայաստանում, թե դրսում, ցանկանում եմ միայն ու միայն երջանկություն, թող 2017 թիվը բերի միայն ու միայն խաղաղություն ու առատություն բոլորի օջախներում։ Սկզբում դժվար էր ցուցադրել այդ ամբողջը, ժամանակ առ ժամանակ աշխատելով հաղթահարեցի դա։ Բոլոր ժամանակների համար սիրված հեքիաթը եւ իմ կարծիքով հետաքրքիր է ներկայացման ոչ միայն փոքրերի, այլեւ մեծահասակների համար։ Մոխրոտ ներկայացումը մեծ արժեք ունի այն բարոյախրատական բնույթ է կրում եւ սիրով հրավիրում ենք դիտելու ներկայացումը։ Շնորհավորում եմ բոլորին եւ ցանկանում եմ, որպեսզի հաջող լինի նոր տարին եւ բեղում նոր հաջողություններով։ Մոնա Փարսադանյանն էլ խաղացել է Մոխրոտի խորտ քրոջ դերը։ Սա Մոնայի առաջին դերն է։ Ի դեպ, նա Կապանի արվեստի պետական քոլեջի թատերական բաժնի առաջին կուրսի ուսանողուհի է։
Իմ կերպարը բացասական կերպար է, փորձել եմ փորձերի միջոցով այն ստեղծել, ավելի շատ այդպիսին չեմ, բայց ձգտում է ավելի սրացնել և ավելի վատ կերպար ստանալ, բայց արդեն ներկայացման վերջում երևաց, որ հաղթում է բարին և ամեն ինչում հաղթում է բարին և չարը միշտ պատժվում է։ Երկար պատրաստությունն ու չարչարանքն այսօր տալիս են իրենց պտուղները։ Ներկայացման ռեժիսոր Արթուր Գաբրիելյան ուրախ է, հանդիսատեսն իսկապես վայելում է, ասում է նա. Շնորհավորում եմ համայն հայ ժողովրդին, իհարկե մեր սյունեցիների, մեր կապանցիների գլխավորությամբ և կապանցիներին ցանկանում եմ երջանկություն, ցանկանում եմ սեր, ցանկանում եմ խինդ, թող մեր քաղաքը, այս լեռնային փոքրիկ քաղաքը ծվարազ լեռնային լեռների գրկում, ողջու և վաճագանի ափերին ավելի երջանիկ լինի, մարդիկ ավելի շատ սիրեն իրար, մարդիկ ավելի ջերմ լինեն միմյանց հետ, և փողոցում քայլելիս տեսնենք, որ մարդիկ ժպտում են իրար, մարդիկ սիրում են իրար, մարդիկ ջերմ են, փայլեն մեր երեխաների աչիկները, որքան հնարավոր է սոցիալական հոգսերից զերծ լինենք, որքան հնարավոր է լինենք երջանիկ, լինենք պարզ, լինենք ընկերասեր։ Ներկայացումը ցուցադրվելու է ինչպես նախատոնական, այնպես էլ հետտոնական օրերին, ուստի կապանցի բոլոր փոքրիկներն էլ հնարավորություն կունենան դիտելու այն։